ստեղել է ստորգետնյա կանգառնա, օպերայի բակի տակա։ Նկարել եմ, մտել ենք էլ։ Գնացինք։ Ստեղել գրածա, մենք սիրում ենք Երևանը։ Թումանյանի խինկալի։ Ես էլ սաքսաֆոն։ Եսա, մեխել են ես ծառի վրա։ Բարեկարգման և կանաչապատման աշխատանքներ, պատվիրատու և այլն, ստեղել ինչ-որ սենց բարդ պլանա։ Ես մոտեցնեմ, եթե ուզեք կանգնացնեք կնայեք։ Յուզիսա իմ պողոտան։ Գնացինք Կարապի լիճը, պարզ վիճակը, ու օպերան, բայց ինձ սիրուն զոնտիկներ են դրել, ինձ որ թիթեռներ են նրան։ Բայց օպերայում, հա տեսեք, ժամանակը սպառվեց, ընդեղ տենում եմ նստարաններ, աստիճանների ներերություն, դոշակա դրած, երևի էլի հացադուլա մեկը հայտարարը, հա, չէ, այսօր չեմ կարա արդեն ուշայինց, գնացինք։ Ես էլ օպերայի այգին, սենց տխուր տեսք ունի իմ մանկության այգի է դամանատոց, ու Կողբացի փողոց, գնացինք, էլի սենց լրիվ մեքենաներ, լավա ինձ հաջողվեց ընդեղ միտեղ, այս շենքում ատամնաբուժականը մնացել է, բայց ոնց որ ամեն տեղ մի մասով արծով են տվել, հոթել Վան, իսկ կարող է հենց ատամնաբուժներն են բացել, չգիտեմ, ես էլ նախկին, ես Յոլանի եմ հիշում, ամեն դեպս ծննդատուներ այդ հաստատ, ու հին Երևանցի փողոցը, այս շենքը վերջապես հաստատ մի հատ կարդ ենք, Հայաստանի խուլերի միավորման մշակույթի և սպորտի պալատ, այս իսկական այն մայթից էր պետ նկարել, որ լավ էր ևա, բայց այս որ նկարել եմ այն մայթից, ոչինչ, այս մեկ են ատամնաբուժարաններ, այս մի շենքը, հետևից իհարկե ոնց որ սաղ Երևանով միացնց ցիցատուս եկել, ու հին Երևանցի փողոցը, ստեղ էլ խցանում է, դանդաղ,
Հեսա ես է կլծվեմ այդ խծանման մեջ։ Ու ես մուտքից էլ մի վաղթ արմ կանցերտն էր։ Ես աղոտ եմ ճիշնասեց հիշում։ Նայեք ես ինչ վիճակա ես լուսամուտները։ Հիա ես շենքը սենց բարձի թող, չգիտեմ ինչ հետակավված։ Որտև լավ շենքա։ Շուբա շարվածքով կողբացին։ Ստեղ բիլարդանոց էր, վատն էլ չէր, ահագին վաղթ ստեղ խաղացել եմ, բագվել ա էլի։ Այն դալանով գնանք դուրս գանք, ես միրգ բանջարեղենն էլ ոնց որ փակվել, այս տեսք ունի։ Ես ա դալանը հասանք համարյա, ես էլ սովետի վաղթվա շենքերիցակը, հիշեք ես շենքը, այդ շենքի ուղղությամբ էլ սենց տեսարանա բացվում, են մի կտոր հյուսիսայինից երևում ա։ Ու ես մի շենքն էլ ա նորակառույց, բարձրահարկ շենքը։ Ես էլ դալանը։ Ու ամրապնդվելով այդ մտքի մեջ, որ երկրագունդը կլորա, մենք հենց ստեղից սկսեցինք, չէ, ու եկանք նույն տեղը, Պուշկին փողոցը, լավ մնաք, ստես ինձուս։ Ես էլ դեպի Մաշտոց։